Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդին Սեդրակ Քոչարյանը 2 ամսով կալանավորվել է, փաստաբանը հայտնել է, որ սահմանափակված է նրա տեսակցությունների իրավունքը, բացառությամբ կնոջ ու երեխաների։ Նա գործընթացն արտաիրավական քաղաքական համատեքստ ունեցող հետապնդում է որակել։ Նախորդին Ռոբերտ եւ Սեդրակ Քոչարյանները հակակոռուպցիոն կոմիտեի էին տարվել, ապա ձերբակալվել։ Ռոբերտ Քոչարյանն այնուհետև հիվանդանոց էր տեղափոխվել վատ ինքնազգացողության պատճառով։ Երկրորդ նախագահի ու եւս 9 անձի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել, նրանց թվում է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին եւ նրան փոխկապակցված անձանց պատկանող մի շարք անշարժ գույքերի վերաբերյալ գործարքներն ու աճուրդները անվավեր ճանաչելու եւ անվավերության հետևանքներ կիրառելու պահանջ է ներկայացվել։ Կոտայքի մարզի դատախազությունը համապատասխան հայցադիմումներ է ներկայացրել հակակոռուպցիոն դատարան։ Դրանք առնչվում են նաեւ Գագիկ Ծառուկյանի առանձնատանը։ ԲՀԿ ղեկավարը հուլիսի 7-ից կալանավորված է առանձնապես խոշոր չափերի խարդախության եւ փողերի լվացման մեղադրանքներով։ Հայաստանը չի խորհրդակցում ԵՏՄ դաշնակիցների հետ Եվրամիությանը միանալու նախապատրաստական աշխատանքների վերաբերյալ, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության ԱՊՀ երկրների առաջին դեպարտամենտի տնօրեն Միքայել Աղասանդյանը։ Նա միաժամանակ հավելել է Մոսկվան զգալի ռիսկեր է տեսնում կապված Եվրամիությանը Հայաստանի անդամակցելու օրենսդրորեն ամրագրված նախապատրաստական աշխատանքների հետ, որոնք իրականացվում են Հայաստանի իշխանությունների կողմից առանց ԵՏՄ դաշնակիցների հետ խորհրդակցությունների, հավելել է նա։ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պիսկովն էլ մինչ այս հայտարարել էր, որ Եվրամիությանն անդամակցության դիմումը ներկայացնելուց հետո Հայաստանը ստիպված կլինի մի շարք ոլորտներում իր օրենսդրությունը համապատասխանեցնել Եվրամիության չափանիշներին, դա ըստ նրա կվնասի երկրին ԵՏՄ չափանիշների հետ հակասությունների պատճառով։ Ռուսաստանի Լիպեցկի մարզում ուկրաինական անօդաչու թռչող սարքերի հարձակման հետևանքով մասնավոր տուն է հրդեհվել, 2 մարդ մահացել է, 2-կին վիրավորվել եւ հոսպիտալացվել է։ Օգոստոսի լույս 26-ի գիշերը ուկրաինական անօդաչուները հարձակվել են նաեւ Տամբովի մարզի Կատովսկ քաղաքում գտնվող Վայլպրիզի պահեստի վրա։ Աշխատակիցները տարհանվել են, 1 մարդ վիրավորվել է։ Ուկրաինական աղբյուրները հաղորդում են, որ գիշերային հարձակումներից հետո Նիժնի Նովգորոդի մարզի Կստովո քաղաքում գտնվող նավթավերամշակման գործարանը նույնպես հրդեհվել է։ Մոսկվա կատարած այցի ընթացքում ԱՄՆ կենտրոնական հետախուզական վարչության տնօրեն Ջոն Ռեդքլիֆի հանդիպում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ նախատեսված չէր, հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պիսկովը։ Վաշինգտոն Փոստին տված մեկնաբանությունում էլ նա պարզաբանել է, որ Ռեդքլիֆի այցը կապված է երկու երկրների հատուկ ծառայությունների միջև շփումների հետ։ Բանակցություններից սակայն մանրամասներ նա չի ներկայացրել։